S'agissant donc de la délégation qui a accompagné ce vol cargo qui a porté hier 25 tonnes de matériel, 140 mètres cubes d'éléments venant répondre à des besoins de première nécessité, il y a la force d'une coopération qui réunit à la fois l'État, le gouvernement français, qui a permis l'affrètement de cet avion, et puis surtout qui, avec son centre de crise et de soutien, dont le directeur Éric Chevalier est ici à mes côtés, et qui aura l'occasion de revenir sur la façon dont le centre a agi de façon rapide et efficace, qui a été le lieu d'intégration, finalement, de l'ensemble des efforts. Et ces efforts, ils prennent la forme à la fois d'un travail avec les associations de solidarité, avec les fondations, comme par exemple la fondation Aznavour, et Christina Aznavour est ici, avec Électriciens sans frontières, ici présents par exemple, avec les institutions internationales, CICR, l'UNICEF est ici présent, avec également les collectivités locales, monsieur l'adjoint au maire de Dessines est également là. Bref, vous le voyez, c'est l'ensemble de la société française, du peuple français qui, à travers différentes formes d'action, s'est mobilisé. Et quoi de mieux que de se mobiliser aussi autour de figures qui illustrent ce lien humain dont je parlais. Et naturellement, je pense à Youri Djorkaeff, qui est l'incarnation eh bien, de cette histoire si proche entre la France et l'Arménie, et qui a bien voulu accepter la mission d'ambassadeur de bonne volonté que lui a proposé le président de la République, Emmanuel Macron. Ինչ վերաբերում է մարդասիրական օգնությանը, որը երեք ժամանել է Հայաստան, ժամանել է բեռնատար չվերթով, իրենից ներկայացնում է 25 տոննա բեռ, որ իր մեջ ներառում է տարբեր մարդասիրական, ուրեմն բժշկական օգնություն եւ այլն, որը կազմում է 140 մետր խորանարդ, եւ այս գործողության շուրջ մոբիլիզացվել են ինչպես պետությունը, ինչպես պետությունը, Ֆրանսիայի պետությունը, կառավարությունը, որ այս առաքելությունը այս գործողության շրջանակում ստանձնել է արտաքին գործերի նախարարության ճգնաժամային կենտրոնը, որը միևնույն ժամանակ իր շուրջը մոբիլիզացրել է նաև տարբեր ասոցիացիաներ, համերաշխության ասոցիացիաներ, տարբեր հիմնադրամներ, օրինակ պետք է նշեմ Ազնավուր հիմնադրամը, եւ այստեղ է գտնվում տիկին Կրիստինա Սարգսյանը, որը հիմնադրամի տնօրենն է, մոբիլիզացվել են նաև էլեկտրիկներ առանց սահմանների մարդասիրական կազմակերպությունը, ինչպես նաև ֆրանսիական տեղական ինքնակառավարման մարմինները, այստեղ է գտնվում նաև Յուրի Ջորկաևը, որը խորհրդանշում է այդ մեր բարեկամական հարաբերությունները եւ նա սիրով ստանձնել է բարի կամքի դեսպանի առաքելությունը. Cette mobilisation, elle me fait penser, pour les plus anciens d'entre nous, à celle qui, en 1988, avait soulevé la France d'émotion. C'était à l'occasion du tremblement de terre. Et à l'époque, une grande voix s'était élevée, c'était celle de Charles Aznavour, qui, en ayant composé Pour toi Arménie, a permis une prise de conscience formidable, un élan de solidarité et de générosité. Et aujourd'hui, c'est vrai que le choc est tel, je pense pour l'Arménie, que cela peut s'apparenter à une forme de tremblement de terre aussi. Et bien à nouveau, nous sommes présents et à nouveau, en chœur, nous avons envie de fredonner ces paroles et de se dire que oui, après l'hiver, oui, après l'enfer, l'arbre de vie poussera pour toi Arménie. Je vous passe la parole à Jonathan Lacôte ensuite. Եվ այս մոբիլիզացիան ինձ հիշեցնում է 1988 թվականը Հայաստանը ցնցած երկրաշարժը, որի ժամանակ մոբիլիզացվել էր
բարձրացրեց շատ երկի միջոցով եւ կարծում եմ այսօր էլ այսօրվա ցնցումը մեզ հիշեցնում է երկրաշարժը եւ կարող եմ ասել որ ինչպես երկի խոսքերում է ասվում ձմրանից հետո դժողքից հետո կրկին քո կենաց ծառը կծաղկի Հիմա խոսքը տրամադրում եմ դեսպան Jonathan Lacote-ին Je passe la parole à Jonathan Lacote et je rends hommage à son action, à celle de son équipe ici présente, parce que c'est aussi grâce à eux que nous pouvons être efficaces sur le terrain. Et cela mérite d'être souligné, de rendre hommage à toutes ces petites mains de la République qui permettent de conforter au quotidien cette relation entre la France et l'Arménie. Այժմ խոսքը փոխանցում եմ դեսպան Jonathan Lacote-ին եւ ցանկանում եմ իմ հարգանքի տուրքը մարտուցել վերջինիս եւ նրա փոքրիկ աշխատակազմին, որոնց աշխատանքի շնորհիվ մենք կարողանում ենք ապրեցնել, կարողանում ենք զարգացնել մեր երկու երկրների միջև այդ արդյունավետ հարաբերությունները Merci beaucoup, Monsieur le Ministre. Et moi, je saisis cette occasion pour souligner que c'est la 4e fois que vous venez en Arménie. Շնորհակալություն պարոն նախարար եւ օգտվելով առիթից ցանկանում եմ նշել որ դուք 4-րդ անգամ եք այցելում Հայաստան Et évidemment pour une ambassade, c'est un très grand honneur de se sentir soutenu par le gouvernement et d'inscrire notre action dans un mandat extrêmement fort du président de la République Emmanuel Macron. Մեզ համար իհարկե մեծ պատիվ է զգալ որ մենք մեր կողքին եք որ մենք ունենք ձեր աջակցությունը եւ կարող ենք մեր գործունեությունը ծավալել պարոն հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնի գործողության շրջանակում Jean-Baptiste Lemoyne était venu en 2018 pour le sommet de la francophonie. C'était une année heureuse en Arménie. Պարոն Jean-Baptiste Lemoyne Հայաստանում գտնվել է 2018 թվականին, այդ տարին երջանիկ տարի էր Հայաստանի համար. Et il est de nouveau présent aujourd'hui, au moment où l'Arménie connaît des heures très difficiles. Եվ այսօր նա կրկին անգամ գտնվում է Հայաստանում, այն պահին, երբ Հայաստանը ծանր ժամանակներ է ապրում. L'objectif de cette conférence de presse, c'est de vous présenter l'ampleur et la diversité de la mobilisation française. Այսօրվա այս կոնֆերանսի նպատակն է ձեզ ներկայացնել Ֆրանսիայի Հանրապետության մոբիլիզացիայի ծավալները եւ կարեւորությունը. Il y a à cette table tous les acteurs de cette mobilisation. Եվ այս ներկային այս ամբողջ մոբիլիզացիայի բոլոր դերակատարները auquel je vais tout de suite passer la parole, en commençant peut-être par Madame Anaït Avanessian, vice-ministre de la Santé, et donc l'un de nos principaux partenaires dans la mise en œuvre de notre aide médicale. Եվ նրանք ներկային այստեղ եւ խոսքը շուտով կփոխանցենք նրան հավանաբար առաջին խոսքը կփոխանցվի առողջապահության փոխնախարար Տիկին Ավանեսյանին որոնց հետ համագործակցել ենք այդ բժշկական համագործակցության շրջանակում